Վարչապետի հրամանով կրթության գիտության նախարարի իրագործմամբ ընդհանուր հանրակրթության մակարդակում օտարալեզուների զարգացմանը պետք է լուրջ ուշադրություն դարձնել։ Ինչն էլ ոլորտի նախարարը կյանքի է կոչել խոսքը օտարալեզուների մշակված հայեցակարգի մասին է։ Նախարարն այս մասին լրագրողներին վերջերս հայտնեց։ Մենք խնդրել ենք Ռոսատոմի հետ աշխատում ենք, որպեսզի կարողանանք ձևավորել ավելի մեծ լսարանների իբրև օտար լեզու դասավանդվող մեթոդիկաներ, որոնք հնարավորություն կտան մեր երիտասարդությանը օգտվելու այդ լեզվի ընդերած հնարավորություններից։ Մնացած բոլորը խորին համոզմամբ, ես ձեզ ասում եմ, կեղծ քաղաքական օրակարգ է, ովքեր հետարգրված են ավելի խորությամբ մասնագիտորեն, սիրով պատրաստ ենք հրավիրելու, խոսելու։ Ռուսերենի համար նույնպես անհրաժեշտ հայեցակարգն է մշակվել որպես օտար լեզու, պարզապես այս դեպքում ռուսերենը առանձնացվել է գերմաներենից, անգլերենից ու ֆրանսերենից։ Նախարարը սակայն շտապում է բացատրել քաղաքական ենթատեքստ չտեսնել փոփոխության մեջ։ Ասեմ, որ մեր հարևան երկրներում խիստ մեծացել է օրինակ հետարտությունը ռուսերեն լեզվի նկատմամբ, նույն Պարսկաստանում հանրակրթական ծրագրերում ներառում են, որովհետև ինքը տնտեսության զարգացումը ստիպում է դրան։ Մի ուրիշ խնդիր էլ ես խնդրում եմ հաշվի առեք։ Հայ ժողովրդի մեծագույն հատվածը բնակվում է Հայաստանի սահմաններից դուրս։ Գիտական գրականությունից մինչև անգամ մեր խոսակցականում ռուսերենը մեծ չափաբաժնով է առկա։ Բանասիրական գիտությունների տեխնազու դոցենտ Մարիետա Խաչատրյանն ավելի ուրախացած է այս քան նախարարի նախորդ որոշմամբ, երբ ռուսերենը մտադրություն կար Հայաստանում երկրորդ պետական լեզու հռչակել։ Ողջունելի է, որ նախորդ որոշմանը հաջորդում է այսպիսի որոշում։ Նախորդը, այսինքն երկրորդ պետական լեզու հրճակելու որոշումը կործանարաշ կլիներ մեր ազգի համար։ Իսկ այսպիսով, թեկուզ հայեցակարգային փոփոխությամբ, օտար լեզվի կարգավիճակով, ռուսաց լեզվից եկող սպառնալիքը կվերանա։ Տիկին Խաչատրյանի կարծիքով կապերի ու արտաքին շփումների առումով ողջունելի է նոր փոփոխությունը և շեշտադրում է մեկ կարևոր հանգամանք. Այնուամենայնիվ, օտար բառն է գործածվում, ուրեմն վտանգ չկա։ Օտարը իր հետ կբերի գիտակցության զարթոնք ազգին, որ նա այնուամենայնիվ օտար է, թեկուզ հիմա կերակրող ժողովրդի լեզու, թեկուզ կապերի առումով կարևոր անհրաժեշտ լեզու, սակայն այնուամենայնիվ օտար։ Օտար լեզուների մշակված հայեցակարգով, այդ թվում և ռուսերենի մասով փոփոխությունը, ըստ նախարարի, միայն արվում է գիտելիքահենք համակարգ ստեղծելու համար, իսկ արդյունքները երկար սպասեցնել չեն տա։ Կիմայաշա Ձյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։